Երևանցիներ 27-ամյա Սարգիս Համբարձումյանն ու 21-ամյա Էդուարդ Դավթյանը սեպտեմբերի 8-ին ժամը 23-ի սահմաններում մայրաքաղաքի Ղազար Փարպեցու փողոցում էին ոչ պատահականորեն։ Տեղանքն էին ուսումնասիրում։ Զոհ փնտրում։ Փող էր պետք։ Որոշել էին այն ձեռք բերել իրենց պատկերացմամբ ամենահեշտ ճանապարհով՝ թալանի միջոցով։ Դրամադրված էին վճռականորեն։ Նպատակին հասնելու համար պատրաստվել էին հավուր պատշաճի, դիմակներ ունեին, զինված էին դանակներով, արագ էին գտել թիրախը։ Դիմակավորված մի քանի մետր հետապնդելով հարձակվել էին։ Քաղաքացուն գետնին գցել, դանակով հարվածներ հասցրել ձեռքին և գրպանից ապշտակելով դրամապանակը դիմել էին փախուստի։ Գործի առաջին մասը հաջողությամբ էին կատարել, բայց սկսած են նույնպիսի հաջողությամբ իր դրամաբանական ավարտին հասցնել չկարողացան, ձախողվեցին կատարվածից ընդամենը վարկյաններ անց։ Ծառայությունս իրականացնելու ժամանակ բարձր ձայներ լսեցի, դուրս եկա դեպի փողոց, տեսա երկու հոգի դիմակավորված փողոցով վազում էին, դրանց հետապնդեցի, ինձ հաջողվեց մի քանի մետր հեռավորության նրանց մեկին բռնել, դրանից հետո ինձ մոտեցան քաղաքացիներ, մեկը ասաց, որ ոստիկանության աշխատող եմ, դրան թողեցի իրենց մոտ, ես հետապնդեցի մյուսին, մի քանի մետր հեռավորության ինձ հաջողվեց մյուսին բռնել։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության կենտրոնականի և Նոր-Նորքի բաժինների ծառայողների համաձայնեցված գործողությունների արդյունքում բռնվածները ժոպեներ անց դեպքի վայր հասած ոստիկանության կենտրոնականի բաժնի ծառայողների կողմից բերման ենթարկվեցին։ Ոստիկանությունում արգրավեց հափշտակված դրամապանակը գումարով և պլաստիկ քարտերով հանդերձ, ինչպես և հանցագործության գործիք դիմակներն ու դանակները։ Փաստի առթիվ ոստիկանության կենտրոնականի քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ քրեական օրենսգրքի 175 հոդվածի 2-րդ մասի առաջին և 4-րդ կետերի հատկանիշներով։ Նշանակվել են դատաբժշկական, դատակենսաբանական և քրեագիտական փորձակենությունները։ Նախաքննությունը շարունակվում է։